Բարեցե սիրելի հայրենակիցներ, եթերում Անիմիջան Հայաստանը հեռուստատեսության լուրերի հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, 2024 թվականի նախագահական մախտանքներին, Ադրբեջանը պատերազմը խաչքարների դեմ, Մարտակերտը խաչքարը քանդելն, Զանգեզուրը վճռորոշ երթուղի է, Հունցը հյուսիսարավ դիել արևելք արևմուտք ուղղություններին հետի փորձագետ, Ֆրանսիան Երուսաղեմ հայերի դեմ հարձակումներն դատապարտալա, Բաքու գերության մեջ պահվող հայերի իրավունքների պաշտպանության հետի մեծ աշխատանք կատարվում Մինասյան, աջակցին Քարիմյան Հայաստանը հերոս տատեսչանը։ Տիկնայք, պարոնայք, հարգելի հայրենակիցներ, հենվելով ազգային ու միջազգային հանգամանքների երան, մեր հայրենիքի դեմ կատարված սադրանքների ու ցեղասպանության դիմաց մեր պետական համակարգի կայունության Թուրքիա-Ադրբեջանի կողմից Արցախ հատարածքը սոր բռնազավթված է ու ազդեցություն ունի մեր ազգի գոյության երան։ Արևմտյան Հայաստանը Արցախը հայ ազգի դեմ կատարված ցեղասպանության ու իրան որպես հայ ապրել իրավունքի ժխտողականության շարունակականությունը այն աստիճան, մեր հայրենակիցների աշխարհի 4 կողմերը ծրված լինելը կոզին վեր վստահ ենք մեր դիրքերը նորից պարզ ու պնդն, հայ ազգի միասնականությամբ սաղեց հանցագործություն են ունենալու ու ստնանն համարժեք պատասխան, հունցը միշտ մուկ ուժեղ ընկին է միասին ու նպատակասլած ազգային գերակայու խնդիր լուծելի դժվարին ճանապարհին, եւս մե հետ կոզիմ շնորհավորիմ սաղիթ նորտարին ու սուրբ ծնունդը ու ցանկանում գալիք նորտարին հաջողություններով, նպատակներով ու երազանքների իրականացում ավինի, մեր ազգը թայզա պայքարի մեջ է, բայց մեր օրվա պայքարը մեր սերունդի պայքարն է, օժի մասին վեր մեր հավատքով սիրավ ու գիտակցությամբ ինքնուրույն որոշված պայքարն է, փառք մեր նախնին կեցե մեր հարգելի ու սիրելի ազգը, կեցե Արևմտյան Հայաստանը Հանրապետությունը, Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ։ Ադրբեջանը պատերազմը խաչքարերի դեմ, Մարտակերտը խաչքարը քանդելն, սրա մասին տեղեկացնում է Արցախա պատմական միջավայրի պահպանության պետական ծառայությունը։ Ադրբեջանը պատերազմը խաչքարերի դեմ, Արցախ իրականացված ցեղասպանական գործողություններից տարածք բնիկ հայրից մաքրելանը, եթե Ադրբեջանը պատերազմը հայտարարել հայկական արժեքներին։ Ադրբեջանցիկ Էսդյոնա Մարտակերտա Դանիել Վարուժանի փողոցում գտնվող Հարութ Բաբայանա Գարիկ Մնացականյանի հիշատակին հավերժացնող խաչքարն հուշախբերը քանդելն։ Հուշախբերը 2021 թվականի հոկտեմբերին այլալվան նրած Հարութ Բաբայանի հոր Ռաշիդ Բաբայանի մտահղացմամբ ու անձնական միջոցներավը, ասվածը հայտարության մեջին։ Զանգեզուրը վճռորոշ երթուղի է, հունցը հյուսիսարավ դիել արևելք արևմուտք ուղղություններին հետի, սրա մասին ազատությանը տված հարցազրույցը նշալա Ղարաբաղյան հակամարտության մասնագետ Քարնեգի հիմնադրամի ավագ փորձագետ Թոմ Դվալը, ով կհավատարվե մի քանի տարի առաջ Կապան քաղաքումը տեսնելու ենք Եվրամիության դրոշները, Իրանա դրոշները, վեր ֆրանսիացի քնդող հիպատոսությունն ուզելու պեցանին, վեր ռուսնեն ընդդղն ու վերսատարնալու միջազգային մրցակցության ու դիվանագիտության կենտրոն հունցը իլալա 1919-1920 թվականներին, բայց նորից է կրկնվում։ Սրա մասին ազատությանը տված հարցազրույցը նշալա Ղարաբաղյան հակամարտության մասնագետ Քարնեգի հիմնադրամի ավագ փորձագետ Թոմ Դվալը։ Թախի է այս ամեն ինչը կատարվում։ Զանգեզուրը վճռորոշ երթուղի է, հունցը հյուսիսարավ դիել արևելք արևմուտք ուղղություններին հետի, սկսինք Դղան, Վերնախիջևանա Ջուղան, խորհրդային իրանական երկաթուղային սահմանային անցակետ այլալ, մտ սահմանակետ այլալ ու Կավվալա, արդեն 30 տարի է Դղավ Պոեզնե չնքինամ, բայց եթե Սյունիք հավ Զանգեզուրավ երկաթգիծը վերակառուցվե, միանգամից Ջուղան նորից դեռ Լանա Ռուսաստանն ու Իրանի երկաթուղային անցումը, так что это պատճառը Ռուսաստանն ու Իրանը նույնիսկ ուշկմիտքը քցումն է տարածքին Իրան, Ադրբեջանի հետի դա Թուրքիայի հետ կապն է, իսկ արևմուտքին հետի նաև արևելք արևմուտք նոր կապուղի Թուրքիայի, Հայաստանի, Ադրբեջանի տարածքը բիդակենտրոնական Ասիա, դրանով միանգամից այս կուտիր 43 կիլոմետրանոց երկաթուղին սկսում է սաղին հետաքրքրելը, ես ենթադրում վեր սայա պատճառը վեր սաղին աշկը այն հարավային Հայաստանը այս կուտիր շրջանի Իրան, ասալա ինքը։ Ֆրանսիան բռնության ակտերը ընդդեմ Սուրբ Քաղաք Երուսաղեմի հայկական համայնքին դատապարտала, վերջին ամիսներին ռազմատենչ ծայրահեղականներին շատ հարձակումներ է իլալ, նշվала Երուսաղեմ Ֆրանսիայի գլխավոր հեպատոսության հայտարարության մեջին։ Բռնության դի ակտերի կանխման մինգել ստատուս քվոյի դեմ ցանկացած ոտնձգության պատասխանատվությունը մնամա Իսրայելի իշխանությունների Իրան։ Ֆրանսիան Իրան համերաշխությունը Երուսաղեմին 5 քաղաքի հայկական համայնքին հետ հաստատումա ու շարունակումա մեծ ուշադրությամբ իրավիճակին հետևելը, ասումա գլխավոր հեպատոսության հաղորդագրության մեջին։ Իրականացվում ադրբեջանական գերության մեջ ընպահվող հայերի իրավունքների պաշտպանության ծավալուն գործ, սրա մասին տեղեկացրալա արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը հունվարի 8-ին 2023-ի ամփոփող մամուլի ասուլիսումը։ Նախարարը հիշեցրալա, որ դեկտեմբերին 30 հայ գերին էին եկել տոն, Հայաստանն էլ Ադրբեջանին երկու դատապարտ ելա հանձնել։ Մինասյանը նշելա, որ իրականացվում է մեծ դիվանագիտական աշխատանք ԱԳՆ-ի ու դեսպանությունների միջոցով, միջազգային հանրությանը տեղեկացնելի թայրականում հինչա կատարվալ, թահուվեր են իրենց քաղաքական
անցյալը։ ԳԽՄԿ-ի այցելությունը էլ կան, վերգերիների կապը հարազատներին հետ ապահովում է։ Արևելյան Հայաստանի Հանրապետության կառավարության միջազգային իրավական հարցերի գծավ ներկայացուցիչը ակտիվ գործանում միջազգային դատական մարմիններում գերիների իրավունքների պաշտպանության հետ։ Վստահում վեր ծավալուն աշխատանք է իրականացվում ու ապագայում ինելու է այդ դատերի վճիռները ներկայացնելու հնարավորություն, ասել է Մինասյանը։ Արևմտյան Հայաստանը տելևիզիոնին հավատարի մնալով Իրան սկզբունքներին ու հերոստատիտողներին շարունակում է Իրան անխափան աշխատանքը թեզա մոտեցումներով։ Հունցը արդեն գիտում ենք, մեր հերոստատեսությունը ինքնագովազդ դավ չի զբաղվում։ Իրան միջոցով հերարձակվում են գլխավորապես Արևմտյան Հայաստանը պատմությանը ներկա ու ապագայում վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով, հունցը նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մուկթափանցիկ ու հասանելի կերպով ներկայացնում ենք Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահի կառավարության, ազգային ժողովին ու մյուս կառույցների քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությունը ավո մեր տելևիզիոնն հնարավորություն են էլ ավելիին ընդլայնվելու ու ամրապնդվելու։ Մունք միասին ուժեղ ենք։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետի, պնդկացիք։